մեծացել եմ Չարբախում, Պոչիկ էի կապում ու չէի վախում, Կոշիկ շալվարով գնում էի դասի, հետո գոռում Պապա ջան հասի, ինձ ասում են որ ես ղզիկ եմ, Միլիցեքն էլ ասում որ խաբար բզիկ եմ, Պապան ասում էր մազերդ կտրի, Մաման ասում էր ճիշտ ասում Պապան, ու ես վերջապես իմ կյանքը գտա, Որոշեցի նվագեմ ֆլեյտա, Պապան ռեսկի կյանքս փոխեց, Վերցրեց ֆլեյտան ու It's my gun, keep me healthy, It's my gun Բանկերում վարկեր ունեմ, սեր ծուցակներում իմ տեղը ունեմ, սրանից վերցնում նրան եմ տալի, ես երրորդ յոթը խիչի տալի, սուշի կետեր դրեցի գյուղերում, կալյանոցներ հիվանդանոցներում, պապան ասում էր ապուշ բիզնեսա, մաման ասում էր ճիշտ ասում պապան, տակտավեցի, սաղցախեցի, փողի տեղը ու ուրիշ բան բռնեցի, հիմա սեփական կատու էլ չունեմ, վայ ես ես կյանքի It's my gun, Մի քիչ գերշոտ եմ, բայց Instagram-ում Photoshop-ով եմ, TikTok-ում շատ follower ունեմ, ամուսնանալու հավես էլ չունեմ, Տատի սարկաս Porsche dislike, Գագոյի քշած Porsche I like, Պապան ասում էր ապուշի մեկնա, Մաման ասում էր Գագոյին ապուշ չասես, Հիմա ես մեծ խնդիր ունեմ, iPhone առնեմ թե Botox անեմ, Երևի քիթս վիրահատվի, ամեն ինչ հանուն լայքի It's my gun, stop my